Մկրտին բարի օր, սիրելի հայրենակիցներ, ես հասկացա, որ Պարետի վերջի որոշումներից հետո, ինչպես նաև երեք ազգային ժողովում արդարադատության փոխնախարարը երբ որ ներկայացնում էր պարզ լեզվով ասել տուգանքների մասին օրենքում, այսինքն վարչական իրավախախտումների մասին օրենքում փոփոխություն կատարելու նախագիծը, բազմաթիվ հարցեր ձեզ համար կրկին կարծես թե մնացել են չպարզաբանված, այսինքն նորից ձեզ համար կարծես թե ակտուալ է դարձել, արդյոք բաց տարածքներում պիտի կրել դիմակ թե ոչ, որովհետև կառավարության ներկայացուցիչ ձևակերպումը, խիստ իրավական ձևակերպումը, որ բաց տարածքներում դիմակների առկայությունը հա պարտադիր է, շատ էին գցել է շփոթության մեջ, եւ քանի որ տասնյակ ես կրկին տարբեր հարցեր եմ ստացել, ես փորձեմ այս բոլոր հարցերին հիմա կրկին պատասխանել շատ ավելի պարզ, շատ ավելի հստակ, եւ այսպես ոչ, ոչ եւ կրկին անգամ ոչ, բաց տարածքներում դիմակներ կրելու պարտադրանք չկա, բայց խնդրում եմ ուշադիր սիրելի հայրենակիցներ, բաց տարածքներում եւ ընդհանրապես տանից դուրս գալուց դուք ձեզ հետ, ձեր պայուսակում, ձեր գրպանում մշտապես պետք է ունենաք դիմակ, որպեսզի եթե բաց տարածքից մտնեք փակ տարածք, ապա դիմակ կրելը դառնում է պարտադիր, նորից արձանագրենք, բաց տարածքում դիմակ չկրելու համար որևէ մեկը ձեզ չի տուգանելու, սակայն ոստիկանը բաց տարածքում կարող է մոտենալ ձեզ եւ ճշտել դիմակի առկայությունը, եւ երբ որ կառավարության ներկայացուցիչը երեք ազգային ժողովում ասում էր, որ բաց տարածքներում դիմակի առկայությունը պարտադիր է, եւ երբ որ ես խնդրեցի պարզաբանել, որովհետեւ մեր հայրենակիցներից շատերը դա հասկանալու են, որ դիմակ կրելն է պարտադիր, եւ բնականաբար այդպես է ձեզանից շատերը հասկացել են, հիմա ես հստակ կրկին պարզաբանում եմ, ոչ, բաց տարածքներում դիմակ կարող եք չկրել, բայց դիմակ մշտապես ձեզ մոտ պետք է լինի։ Երկրորդ հարցը, որի վերաբերյալ երեք գիշերվանից եւ առավոտից կրկին ստացել են հանձնաժողովը եւ ես տասնյակ, տասնյակ ուրեմն հարցեր եւ զանգեր, ինչ է լինելու ուրեմն տուժերի եւ տուգանքների հետ։ Հիշում եք, որ երեք կարավ մենք փոխեցինք եւ կողք քվեարկեցինք վարչական իրավախախտումների մասին օրենքում փոփոխությանը, ըստ որի արտակարգ ռեժիմի կանոնների խախտումը նախատեսում էր նախկինում 100-ից մինչև 250 000 դրամ, այդ բոլոր տուգանքների չափը 3 դարձավ 10 000 դրամ։ Հիմա ձեզանից շատերը հարց են տալիս, ինչ է լինելու նախկինում գրված տուգանքների հետ, այսինքն բոլոր այն քաղաքացիները, հիմա պարզաբանում եմ ձեզ, որտեղ օրենքում ամրագրվեց մեղմացուցիչ հետադարձ ուժը, սիրելի հայրենակիցներ, բոլոր նրանք, ովքեր տուգանվել են, հիմա կասեմ այն բացառությունը, ովքեր տուգանվել են, ասենք այդ թերթիկը, հա, լրացման, իրազեկման թերթիկը իր հետ չունենալու համար 100, 150, 200 000 դրամով նախկինում, այդ բոլոր տուգանքները ևս դառնում են 10 000 դրամ, բացառությամբ ինքնամեկուսացման կարգը խախտած անձնանց։ Եթե դուք եղել եք ինքնամեկուսացման ռեժիմում, այսինքն ձեզ տարել են որևէ տեղ ինքնամեկուսացրել են, պարզ մարդկային լեզվով բացատրում եմ, եւ դուք խախտել եք ինքնամեկուսացման ռեժիմը, ինքնակամ դուրս եկել, ապա ձեր դեպքում այդ տուգանքը, որը գրվել է 100, 150, 200 կամ 250 000, դա չի նվազում։ Հիմա երրորդ կարևորագույն հարցը, որ տալիս են մեր քաղաքացիները, ինչ անեն եւ ինչ է լինելու այն քաղաքացիների հետ, նրանց գումարների հետ, ովքեր որպես պարտաճանաչ քաղաքացի արդեն վճարել են նախկինում բավականին անհավաճալ 100, 150, 200 000 դրամ տուգանքները, այդ տուգանքները, այդ գումարները, իմ շատ սիրելի հայրենակիցներ, ձեզ վերադարձվելու, հիմա բացատրեմ վերադարձման կարգը, ինչպես է վերադարձվելու ձեզ, դուք պետք է դիմեք, հա, վարչական մարմնին, ովքեր որ, հա, նշանակել են այդ տուգանքները, եւ 3 ամսվա ընթացքում ձեր վճարած տուգանքը կվերադարձվի ձեր կամ հաշվի համարի վրա, կամ կարծում եմ կանխիկ հնարավորություն կունենաք ստանալու։ Այստեղ ես չեմ կարող ասել, թե ինչ կերպ այդ տուգանքները
ձեզ կվիճարվի, այսինքն դուք պետք է դիմում գրեք ձեզ ծուգանող մարմնին, ասելով, որ դուք արդեն վճարել եք այդ մեծ անհամաչափ գումարը և ձեր ծուգանքները կվերադարձվեն, վճարած գումարը կգանձվի ընդամենը 10,000 դրամը, ձեր վճարած գումարից, և եթե ասենք վճարել եք 100,000 դրամ, 90,000-ը կվերադարձվի ձեզ, 10,000 դրամը կգանձվի որպես ծուգանք, որտեղ բոլոր ծուգանքները այլևս դարձել են 10,000 դրամ, նորից նշեմ բացառությունը, բացառությամբ այն դեպքերի, ովքեր խախտել են ինքնամեկուսացման կանոնները, ինքնամեկուսացման ռեժիմը. Այսինքն օրենքը, որ երեք մենք ընդունեցինք, ունի հետադարձ ուժ, չնայած այնտեղ նաև կառավարության ներկայացուցիչը սկզբում պնդում էր, որ այն հետադարձ ուժ չի կարող ունենալ, բայց մենք բոլորս էլ գիտենք, որ եթե օրենքը գնում է մեղմացման, ապա մեղմացման դեպքում այն անպայմանորեն պետք է ունենա սիրելի հայրենակիցներ հետադարձ ուժ. Սրանք կարծում եմ են հիմնական հարցերն էին, հա, որ այս երեկվանից ուղում են ինձ կրկին քաղաքացիները. Մի քանի այլ հարցեր կան, որ դիմում են, հա, իմ միջոցով գիտության, կրթության, մշակույթի, սպորտի, այդ շատ երկար անունը գրող նախարարությանը, քանի որ շուտով սկսվելու է նաև երեխաներին, հա, գրքեր հանձնելու գործընթացը, նաև դպրոցական գրքեր եւ այլն, այդ ուրեմն միջոցառումները չանել, հա, այսպես հրապարակային ուտակումներից խուսափելու համար, եթե նման նախաձեռնություն կա, դա հրապարակային անելու, չնայած ես կարծում եմ նախարարությունը արդեն անվտանգության բոլոր միջոցառումները ձեռնարկած կլիներ, ամեն դեպքում սա որպես բազմաթիվ քաղաքացիների ինձ ուղղված ուրեմն ահազանգ ներկայացնում եմ, և կրկին ակտուալ է մնում, սա ես դիմում եմ հրապարակային կրկին անգամ, երևի 10 կամ 20-րդ անգամ դիմում պանետատանը, վերանայեք նաև այն ուսանողների ուսման բարձը փոխհատուցելու մասնակի կամ որոշակի տոկոսով փոխհատուցելու խնդիրը, ովքեր մոգերի ձեր նշած չափաբաժնի ցածր մոգ ունեն կամ ովքեր սովորում են հերակա, նրանք ևս ունեն այդ օժանդակության կարիք, այնպես որ սիրելի հայրենակիցներ, ամփոփելով նորից կրկնեմ, բաց տարածքում դիմակ կարող եք չկրել, բայց ձեզ հետ դիմակներ մշտապես կարող եք ունենալ, չունենալու դեպքում ծուգանք լինելու է 10,000 դրամ. Դու ծուգանքները իջացվել են երեք ընդունված օրենքով 10,000 դրամ, այն քաղաքացիները, ովքեր արդեն մուծել են ծուգանքները, նամակ կգրեն վարչական մարմնին և իրենց վճարած գումարը հետ կստանան, կգանձվի իրենց վճարած գումարից միայն 10,000 դրամը, տրանսպորտում դիմակներ և ձեռնոցներ կրելը պարտադիր է լինելու, հա, այսպես մի, գիտեք, երբեմն հարցերը նաև մի քիչ շատ այսպես աբսուրդի աստիճանի են հասնում, օրինակ ասենք ռեստորան մտնելուց մենք դիմակով ինչպես ենք հաց ուտելու, հարգելի հայրենակիցներ, ես կարծում եմ որևէ մեկը ձեզանից չի պահանջելու, որ դուք դիմակով ուտեք, դա աբսուրդ է, բնականաբար դուք դիմակով կմտնեք փակ տարած ռեստորան և բնականաբար ես չեմ պատկերացնում այդպիսի տեխնոլոգիա դիմակով հաց ուտելու, այսինքն եթե ձեր դիմակները հանեք, դրա համար որևէ մեկը չեք ծուգանվի, առողջ եղեք, լավ մնացեք, եկեք միասին պահպանեք իսկապես անվտանգության կանոնները, որովհետև այս ռիսկը շատ մեծ է, եթե մեզանից յուրաքանչյուրը չպահի անվտանգության կանոնները, վաղը մյուս օրը մի շաբաթից մենք կարող ենք ունենալ իսկապես անկանխատեսելի և անկառավարելի իրավիճակ։ Առողջ եղեք և լավ մնացեք, առաջիկայում կուտակված հարցերի ևս այս ռեժիմով ես անպայմանորեն կրկին կանդրադառնամ։